Արփագետի հովտում գտնվող այս քարայրի պեղումները սկսվել են դեռ 2007-ին։ Հենց այստեղ են հայտնաբերվել աշխարհի հնագույն ոտնամանն ու 6000-ամյա գինու հնձանը։ Կոշիկը գտնվել է հենց այս տարածքից, որտեղ դուք տեսնում եք այս պեղավայրից։ Գինու արտադրական համալիրը ներսի սրաներում է։ Արշավախմբի անդամները երկրի ղեկավարին են ներկայացնում համամարտկային նշանակության գտածոները։ Այս իրերի շնորհիվ մասնագետները կարողանում են հասկանալ, թե հայկական լեռնաշխարհում հազարավոր տարիներ առաջ ինչպես են ապրել, ինչով են սնվել, ինչպես հագնվել մարդիկ։ Սա ի տարբերություն առաջի կոշիկի կարված է երկու կտոր կաշվից և արանքը դրված ծղոտ, որ փոթասի այսպես բան, որը մեզ արդեն թույլ է տալիս մի քիչ սպեկուլացիա ասել, որ այդ ժամանակաշրջանում տարբեր կոշիկի ձևեր են ունեցել։ Արենի 1 այսպես կոչված թռչունների քարայրում պեղումներն իրականացվում են National Geographic ընկերության դրամաշնորով։ Ծրագրի արժեքը 86 միլիոն դրամ է, որից 20 միլիոնը տրամադրել է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան։ Այստեղ այս անոթների միջից ունենք դուրս եկած այսպես մարդկային տարբեր ոսկորներ, անգամ հիմա լավ չի երևում։ Այն կլուր քարի տակը ծնոտը մարդկային այսպես դուրս եկած։ Հավանաբար իրենք իրենց մահացածներին կամ զոհաբերվածներին այսպես անոթների մեջ լցրել, դուք անգամ պատի վրա խնդրում եմ նայեք, կտեսնեք ծեփը դանակ սրելու համար։ Քարանձավի գտածոները ոչ միայն սեղաններին են, այլև բնական պայմաններում։ Դրանց մի մասը նախագահին է ներկայացվում հենց քարանձավի ներսում, զմրսված կճուճների մեջ կամ քարերի տակ։ Ենթադրություններ կան, որ այստեղ ժամանակին ծիսական արարողություններ են իրականացվել։ Ի դեմս այս աշխարհի մենք գործ ունենք բավական բարդ ծիսական ինչ-որ արարողությունների հետ, որի համար այս հենցանը ծառայել է որպես ծիսական էլի մի ինչ-որ բան։ Սա գինու ամենօրյա արտադրության հետ կապված չէ։ Արենի անձավը նաև այցեքարտ ու անձնագիր է հայ հնագույն արեսների համար։ Մինչ այս հայկական ամենահին գորգը 1200 թվականի էր։ Պեղումների արդյունքում հայտնաբերվել են ավելի հին նմուշներ։ Մենք չունենք եթենության, ունենք 1200 թվականի օրինակ, այսինքն եւ այն, հիմա 600 տարով ավելի հին օրինակներ ունենք, դա նույնպես շատ կարևոր է համարում։ Այդ գորգի օրինակները ավանդորեն պահպանվել են, այսօր մեր գորգագործները գործում են նույն գորգը։ Նոր գտածոներն ու Արենիի քարանձավի միջազգային ճանաչումը հաստատում են այս քարանձավի տեղը ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհի տուրիստական ու հնագիտական քարտեզի վրա։ Այս սահուսում են ձեզ ներկայացնել մեր նպարտություններից մեկը հենց աշխարհում բաժին հնագույն գինու հնձանը, որտեղ դուք տեսնում եք ինքը հարթակի տեսք ունի, այդտեղ ոգքերով ժմրել են խաղողը։ Քարանձավի խոնավությունն ու սառը օդը կատարյալ պայմաններ են ստեղծում, որ մինչև հայտնաբերվելը գտածոները չփչանան, բացառիկ դեպք է աշխարհի մասշտաբով։ Տեսեք փայտերը, այդ փայտերը, որոնք այսպես խրված են, հա, այդ կապը, ինձ համար պարզապես զարմանալի է, այդ ինձ համար պարադոքս է, թե ինչ է պատճառը, որ այս միջավայրում օրգանական մնացորդները, հիմա դուք նաև ադրսում կտեսնեք, անհավատալի է, որ դա ունի 5500 ձև, դա կասկածից դուրս է, դա ոչ թե մենք ենք ցանկանում, որ այդքան լինի, այլ բազմաթիվ ռադիոացկածնային եւ այլ ռադիոմետրիկ մեթոդներով վերցած անալիզներ գերկնական բարձր լաբորատորիայում։ Արշավախումբը պեղումների ընթացքում համագործակցել է այնպիսի աշխարհահռչակ համալսարանների հետ, ինչպիսիք են Կոպենհագենին ու Օքսվորդինը։ Նախագահի այցելած հաջորդ վայրը այն թափի նորակառույց մանկապարտեզն է։ Սերժ Սարգսյանը համայնքի ցավոտ խնդրին ծանոթացել էր քարոզարշավի ժամանակ։ Այսօր արդեն ծանոթանում է իր հանձնարարականով կառուցված մանկապարտեզին։ Արարատի մարզի 8700 բնակչություն ունեցող համայնքն ամենամեծն է։ Մանկապարտեզը այստեղ երբևէ չի եղել։ Այն թափի շուրջ 300 երեխաներ այցելում էին հարևան քաղաքների նախակրթական հաստատություններ։ Նոր ուսումնական տարվա մեկնարկից սկսած այս մանկապարտեզը այցելում 144 երեխա։ Գործում է 6 խումբ, խմբերը կահավորված են։ Ընդհանրապես շենքը եզակի կառույց է, որն ունի հարմարավետ պայմաններ։ Բեդիի մշակույթի տունն է։ Անցած դարի 30-ական թվականներին կառուցված շենքը կարծես նոր կառուցված լինի։ Նորացվել է ամենը, ինչ հնարավոր էր։ Ունեցել ենք մշակույթի տուն լավ ավանդույթներով, վաղուց ուղղակի ահագին երկար ժամանակ վերանորոգման նպատակով շենքը քանդվել էր։ Ասում են ցրտերն ընկնելուն պես վեդիում մշակութային կյանքն էլ է սառում։ Միջոցառումներ կազմակերպելու պայմանները միայն բացօթյային։ Շատ հաճախ լինում էին դեպքեր առիթներ մշակութային միջոցառում անցկացնելու, բայց հնարավորությունը չէր ներում։ Ջերուցման համակարգը կահավորումն ու ամբողջ վերանորոգումը կրկին նախագահի հանձնարարականով է։ Երկհարկանի մշակույթի տանը կառուցվել է 280 տեղանոց հարմարավետ դահլիճ։ Այս շենքում նաև սովորում են։ Նոր պայմանները թույլ կտան տասնյակ գործող խմբակներին գումարել 2-ը՝ թատերականն ու ժողգործիքներին։ Այս տարի մենք շահագործման ենք հանձնել շուրջ 4 կրթական մշակութային օբյեկտներ, սա 5-րդն է, մինչև տարեվերջ կհանձնենք նաև Գեղարքունիքի մարզում եւս մեկ օբյեկտ։
Նախագահի աշխատանքային այցը կշարունակվի Սյունիքի մարզում։ Սպարտակ Գրիշյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական 18:00-ը։